Կանաչ սոխ։ Բնական դեղամիջոց մեր խոհանոցում։ Ով կմտածեր, որ այս հասարակ բույսը, որը գրեթե միշտ կա մեր սեղանին, ունի իսկական բուժիչ ուժ։ Ինչու արժե ամեն օր օգտագործել այն և ինչ հիվանդություններից կարող է պաշտպանել մեզ կանաչ սոխը։ Կանաչ սոխը հարուստ է վիտամիններով, հատկապես վիտամին C, A և K։ Այն պարունակում է երկաթ, կալցիում, ֆոսֆոր և հակաօքսիդանտներ։ Վիտամին C-ի բարձր պարունակությունը օգնում է բարձրացնել իմունիտետը, պայքարել մրսածության, գրիպի և վիրուսների դեմ։ Կանաչ սոխը նպաստում է խոլեստերինի, սրտի հիվանդությունների ռիսկի նվազեցմանը, բարելավում է արյան շրջանառությունը։ Դրա հակաբորբոքային հատկությունները պաշտպանում են արյան անոթները վնասվելուց։ Ազատ ռադիկալների դեմ պայքարող նյութերը, ինչպիսին է կվերցետինը, պաշտպանում են ուղեղը, սիրտը և այլ հյուսվածքները իշեմիայից առաջացած վնասվածքներից, տոքսիններից և օքսիդատիվ սթրեսի հանգեցնող այլ գործոններից, օգնում են պահպանել ուղեղն առողջ։ Հետևաբար կանաչ սոխը կարող է օգնել նվազեցնել հիշողության կորուստը և կանխել տարիքային նյարդաբանական հիվանդությունները։ Բազմաթիվ հետազոտություններ ցույց են տվել, որ կանաչ սոխն օգնում է մարսողությանը, բարելավում աղիների աշխատանքը, օգնում է փքվածության ու մարսողական խնդիրների դեպքում, ունի բնական դետոքսիկացիոն ազդեցություն։ Կանաչ սոխը հզոր հակաբակտերիալ և հակասնկային ազդեցության միջոց է, որն ավելի օգտակար է թարմ վիճակում։ Հիշեք, երբեմն ամենահզոր դեղամիջոցները հենց մեր սեղանին են։ Մի մոռացեք բաժանորդագրվել, եթե հետաքրքիր են նման թեմաները, ու գրեք մեկնաբանություններում՝ դուք ինչ հետաքրքիր փաստեր գիտեք կանաչ սոխի մասին։